Սասովետաշենի խճուղին է, մոտարապես 50 սանտիմի չափ ջուրը հավաքվել է, ես չեմ հասկանում, ոպետ էդ մարդ չկա ջերմող կողողում, որ կարողանա փակի խողովակը, բասեինից գալացող ինստրումը խողովակն է, ահա, հեղեղը որ լծվում է, բազմաթիվ մեքենաներ, այս պահին կցանման մեջ են, հանգի մնացել են տարածքում, տրակտերն աշխատում է, նա տրակտեր, որը փորձում է այդ մեքենաներին հանի. Տեղեկացնեմ ձեզ, որ սա Սովետաշենի խճուղի ճանապարհն է. Որտեղ է ջերմուխ գոյողին։ Գոնե որ փակ են այդ խողովակը, արդեն կանգնի ես հոսք։ Չերի հոսքը դեպի ես տարած, մեքենաները կդառնան անցնելի։ Ճանապարհը կդառնա վերջից անցնելի։ Ցիլը կանգնելա, որ մեքենաներին կօգնի քաշեն։ Անեմ, որովհետև բոլոր մեքենաները այստեղ մենակ նավակով կարելի է անցնել։ Ու հետաքրքիր է, մոտավորապես մի ժամից ավել է ես ես տարածքով անցել եմ, տեսեք, հոսքը չի դադարում, ջրի, ընդամենը պետք է փակվի խողովակը, կամ հոսքի ուղղությունը փոխեն, որպեսզի չլցվի ես տարածքը։ Եվ ես մի մեքենա, որ արդեն կանգնում է, ահա, դեր չի կարում գնա, որովհետև ջուր լցվել է մեջը։ Այսեք զիլը արդեն քաշում է, մի մեքենա հանում է։ Հոր կտամ ես ճանապարհով չգան, որովհետև խնդիր է դառնալ։ Տեսեք, արդեն մեզ տեսի սուխա է լմում, իսկ սուխա, այսկեն գորլոշի անումա, ջուրը որ մտել է մատորը տապ։
Որտեղ է ջերմոխորին չգիտեմ Բայց արդեն ձեզ որ սա սովետաշեն փճուղի է գոչվում Սովետաշենի փճուղի ավելի Սամ ջերմո կողին դա կվերանորոգի եւ ես քնքիները կլուծվի ես գնացի հաջողություն ձեզ